Բարև ձեզ, Արեմտյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Աջակցություն Western Armenia TV-ին, աջակցենք Մերաբակային համար որպես հայ։ 46 ընտանիք արդեն վերադարձրել Թալիշ։ Հրոմի Բաբը իր զորակցությունը հայտնել է Ղամիշտի հայ համայնքին։ Եվրամիության բաժամիջոցները Թուրքիա գոմե հրադման թեմ, Անկարայի խիստ արձագանքը։ Ամերիկա Միացյալ Նահանգները գկողնա Սուրյոն Ավտի և գխոչընդոտ է Դամասկոսի դնդեսության զարգացման, փորձակետ։ Մալաթիո մեջ արժեքավոր հնադիվ իրերու մաքսանեկություն։ Երորյա դուն Երևանի մեջ կմեկնարգե Քիրքի Երևանյան փառատոնը։ Հարգելի հայրենագիցներ և ընկերներ, 2019 թվականի մարտի 24-ին վեր Արեմտյան Հայաստանի հեռուստաընկերությունը կգործե քանի մի լեզուներով, և այս հաջողությունը կխրախուսե մեզ ալավելի ամրապնդելու այս յուրահատուկ կառույցը, որու նպատակն է հասնել պատմական ճշմարտության, ինչպես նաև պաշտպանել և կիրառել հայերու իրավունքները։ Մեր հեռուստատեսությունը պետք է զարգացնի և բարելավի հետաքայիր կորձնյությունը, որպեսզի դարացման որոշակը շատ ավելի մեծ լսարան ունենա։ Այս ամենը գիրականացվի ամենօրյա դեղեցություններով մեր ազգային ինքնությունը պահպանելու հայկական մշակութային գիտելիքները դարաձելու և զարգացնելու, արևմտահայերեն լեզուն պահպանելու և քաղաքական իրադրություններու մասին իրազեկելու համար։ Հետևաբար գտնենք մեր բոլոր հայրենագիտներուն և ընկերներուն, որոնք հետաքրքրված են մեր եզակի հեռուստատեսության զարգացումը խթանելու գործով և գոփապակին նվիրատվություն կատարել Արևմտյան Հայաստանի հիմնադրամին։ Մանրամասները կարող եք գտնել մեր գայքեջեն։ Թալիշի վերակառուցում են հետո այս պահին արդեն 46 ընտանիք վերադարձել է հայրենիք գյուղ, եւս 5 ընտանիքի վերադարձը ընթացքի մեջ է։ Facebook-յան իրեջին նման տվյալներ հրապարակել է Արցախի նախագահի խորհրդական Դիքրան Աբրահամյանը, բացի անգևոր գյուղը ունի ապրելու համար նախատեսված բոլոր պայմանները՝ նոր դպրոց, մանկաբարձ, Պուշկետ, հանդիսություներու դուն, գյուղաբեդարան, վերադարձած ընտանիքներու համար կնախատեսվի դուները ամփոփությամբ կահավորել։ Առաջին լուրեր.am-ի փոխանցումը Հրոմի Սերբազան կահանայապետը Թվիտերյան էջին իր զորակցությունը կհայտնել Ղամիշլիի հայ համայնքին զոհված հայ կաթոլիկներու կորուստի համար և գաղութի անոնց ու առհասարակ Սուրյո մեջ բնակող բոլոր քրիստոնյաներուն համար։ Եվրոպական միությունը Կիպրոսի ձովային տարածքին հորատման կորձնյության պատճառով ցերկ բերել է համաձայնություն Թուրքիոյան բաժամիջոցներ իրականացնելու մասին։ Հայդարարության մեջ նշված էի պատասխան Արևելյան միջերկրականի մեջ Թուրքիո աբորինի հորատման կորձնյության իրականացման ընդուներ է շրջանագային փաստաթուղթ, որ գնախատեսե սահմանափակող միջոցառումներ։ Բաժամիջոցներու ցանկին գնախատեսվի ներառնել այնպիսի միջոցառումներ, ինչպիսիք են ճանապարհորդության արգելքները և հաշիվներու սարեցումը, իսկ այն անցերուն անունները, որոնք նույնպես ներառնված են բաժամիջոցներու ցանկին, գավելացվին ավելի ուշ։ Չուշացավ Անկարայի խիստ արձագանքը Եվրամիության։ Մեր գործողությունները կշարունակվին նույն կերպով։ Էրդողանն իր հերթին հայտարարել է՝ թուրերը կփածվին, Դաեշի անդամները կուղարկվին, թուրքինքները տալ ձեր մասին հոգ կդանիք։ Մի փորձեք վախցնել Կիպրոսի իրադարձություններով։ Սուրյական դնդեսությունը վերակենդանացնելու համար անհրաժեշտ է նավթի, նավթամթերքներու արևդուրը։ Դամասկոսի համար ցեփական ընթերքի հարստությունները անհասանելի են Ամերիկա Միացյալ Նահանգներու և քրդական միջամտություններու պատճառով։ Այսօր մասին հայտարարել է վերլուծական հետազոտություններու գետրոնի փորձակետ Սեմյոն Բաղդասարովը։ Մասնակետ ուշադրության հրավիրել է այն փաստին վրա, որ էլեկտրակայանը, որ վերսկսեր է շահագործվել երկրի ենթակառուցվածքային կարևորագույն կառույցներն մեկն է, բայց ներկայիս անգաշխատի միայն գիսով չափով։ Այս կայանը կառուցվել է ՍՍՀՄ-ի օգնությամբ և ամենամեծն է այս տարածաշրջանին, սա երկրի դնդեսության ամենակարևոր դարերն մեկն է, գդեղեկացնե Բաղդասարովը։ Այնուամենայնիվ նույնիսկ լավագույն էլեկտրակայանի օգնությամբ անհնար է զարգացնել երկրի դնդեսությունը, որը 8 տարի շարունակ կպայքարի միջազգային ահաբեկչության թեմ։ Սուրյան ճգնաժամեն դուրս բերելու համար անհրաժեշտ են հսկայական գումարներ, որոնք պետությունը գրնապաստագիլ նավթ վաճառելով։ Փորձակետին խոսքով Ամերիկա Միացյալ Նահանգներու միջամտության պատճառով Դամասկոսի համար ցեվ ոսկի արևդուրը հասանելի չէ։ Փորձակետը շեշտեց, որ ամերիկացիները դեֆակտո կկողնան ոչնչացված երկրի բաշարներ, ինչը կջնշե Սուրյո կառավարության փորձերուն սեփական դնդեսությունը զարգացնելու համար։ Արևմտյան Հայաստանի Մալաթիա քաղաքին մեջ աշխույժ գործողության ընթացքին հայտնաբերվել և արգրավել են մեծ թիվով պատմական արժեք ներկայացնող իրեր, մեդաղյա առարկաներ։ Վերջին օրերուն Մալաթիո նահանգային անվտանգության վարչությունը 2 առանցին գործողություն իրականացուցել է, որուն հետևանքով ցերպակալվել և գալանավորվել է 2 կասկածյալ անտիկ իրերի մաքսանենկության համար, կասկածելի անցանց պատկանող հասցեներուն և տրանսպորտային միջոցներով արգրավեր են ընդհանուր առմամբ 1683 կտոր պատմական իրեր, մեդաղաթրամներ, ականջողեր, մադանիներ և նմանատիպ մեդաղական առարկաներ։
Քիրքի Երևանյան երրորդ փառատոնի շրջանագեն ներսկնախադեսվին հայ արդասահմանյան հեղինակներ ու քիրքերու շնորհանդեսներ, դասախոսություններ, վարպետության դասեր, բանախոսություններ, հրադարակչական գործի վերաբերյալ հանդիպումներ հասարակական մշակութային գործիչներու հետ։ Արմենպրեսի հաղորդման փառատոնը կգայանա նոյեմբերի 22-ին 24-ը հայկական բարեկորձական ընդհանուր միության հարգին տակ։ Մեզի հետ զրույցին փառատոնի գազմագերպչական խումբի անդամ Անի Հակոբյանը դեղեկացուց, որ միջոցառման շրջանագեններս հայտարարվել է քրական մրցույթ, որուն ներկայացվել է 87 հայտ, 43 բանաստեղծություն, 34 արձակ, 10 թադերկություն անվանակարգերով։ Մասնակիտական ժյուրին կքննի հայտերը և շուտով պիտի ամփոփի արդյունքները։ Փարադոնի 3 անվանակարգին հաղթողներու անունները գահայտարարվին փակման արարողության ժամանակ նոյեմբերի 24-ին։ Այդ օրը ելույթ կունենան Հովեր Պետական Սենեգային Երգչախումբը և Վահագն Հայրապետական Ջազ Քարյակը, նշեց Հակոբյանը։ Անոր խոսքով Քիրքի Երևանյան փարադոնին պիտի ելա ցուցահանդես տոնավաճառ, որում պիտի մասնակցի 37 հրադարակչություն, քրախանութ և գազմագերբություն, քիրքերը պիտի վաճառվին մինչև 40% ստեղծով։ Այսօրվա համար նախադասած էինք այս կանը։ Հաջորդին ձեզի կներկայացնենք Խազեր «Ձիգ դու քաշի» ստեղծագործությունը։ Սահալովակի ամբողջական դարբերակը ներկայացված Արիոմեդիան Հայաստանի Պետական Հեռուստադեսության բաշխունական գայքեր չեն։ Մնացեք խաղաղությամբ։